Հանգիստը Քրիստոսով, հանգիստը Քրիստոսով այնտեղն է սիրելիներ, ուր ոչ թե մենք կերտանք հանգստյան զոնը կշինենք, խաղաղ հանգիստի զոնը դերը կշինենք, մենք կերտանք հոն մեր ինքնությունը ճանչնալու, մեր անձը ճանչնալու, մեր ճաշտոնը ճանչնալու, մեր իրավունքները ճանչնալու։ Եվ որ մենք հանգիստը Քրիստոսով գսենք, շատ անգամ երբ աշխարհի մեջ հոգնած ենք, շատ անգամ երբ մենք վիրավորված մարդիկ եղած ենք, շատ անգամ մենք մարդոց հետ համերաշխություն չենք կդած, ցանկի կորձի դժվարություն ունեցած ենք, այս կամ այն պայմաններ ունեցած ենք, հազիվ հանգիստ փառը լսենք, այսպես ոտքերը հանել, գոշիկը եւ Kulban hanel, short menedel yev votki yergintsnelov hankiste abrelu gkarzenk hasank yev ait ughutyam gkenank nayev astutzo betkere anelov verchartyan gnayink vor aynkan hankisteng vor aghotelu papakachunink aylevs yev gtarnank urishneru bes vor mer dere mezi hamar aghote der tun amen inch gites mekad inzi hamar aghote mekad der inzi ortnutyun gerge Հիսուս խաչին վրա մերավ արյունը թափեց, որպեսզի մենք իր հանգիստը մտնենք։ Մենք սխալ հանգիստի մեջ լալով դիրոջ կսենք, դեր քիչ մորտու ճուղեր գե։ Մենք մեզի մտցուցոն, որ մենք առնենք եւ վայելենք, եւ ոչ թե որպեսզի մենք իրեն ասենք, որ դուր մեր իրավունքն է ադիգա Քրիստոսով դրված, եւ կարեւոր է, որ ադիգա կորձածենք ճիշտ կերպով։ Անոր համար մենք պետք չէ հանգստյան գոչենք մենք մեզի եւ հանգիստի զոնի մեջ լանք, մորնալով մեր հավատացյալի ինքնությունը եւ սկսփունքը։ Աստվածաշունչի մեջ հստակ գերեւի, որ մենք պետք է համարձակորեն մտնենք Տիրոջ ներգայությանը մեջը։ Եվ Տիրոջ ներգայության մեջ մտնելը ամեն ինչ ունի, բացի ոտքերը երկընցնելով հանգիստ մնալեն։ Որովհետեւ արիտով մը երբ այսպես գបត្តិմեի, ասի որ հանգիստի վիդի երտամ։ Եվ որոշեցի եւ ծառայութենեն յետկելա հանգիստիկացի 4 օրվան։ Հիմա հանգիստիկացի ցանցանալու սկսա։ Սիդեր հանգիստի եկա, բավական տրամդրի, բավական հերացա, որ բիդի հանգստանամ։ Սինձի փածատրած հանգիստ ինչպես գլա։ Ամեն մարդ գսե հանգիստ պետք է առնվի։ Այն մարդ գսե հանգիստը լավ է, ես ա գիտեմ հանգիստը լավ է, բայց ես ցանցրացա։ Իբրև թե կործ պիտի չաշխատիմ, իբրև թե այս կամ այն պիտի չնեմ, բայց ցանցրացա։ Վերջավորության այսպես գկալեի եւ ես ինձի քալելու եւ քիչ մեմ արժանքի դված էի, այդ բան դերը ինձ ես առաջին հանգիստը, որ մարդը կստանա ինձի հետ իր հանդիպումն է։ Որտեւ եթե դու ոդկերդ երգընցնես հանգիստը լնես մեկ շաբաթ, եթե հիվանդ ես, հիվանդությունը չերթար։ Եթե հարցեր ունիս, հարցերը չեն լուծվի, դերևս կփարթանան։ Շատ-շատ մարզերու մեջ քու անցդ հանգիստ չի գտնել, եթե միայն ոդկերդ երգընցնելով նստիս։ Բայց եթե իրապես քու սիրդիդ մեջ են հավատացյալի ինքնությունդ առնելով հանդիպիս Աստծո, այդ բահում, որ դու Աստծո հանդիպեցար, Աստծո ներգայությունը նման է լույսի, որ գբարադե խավարը, որ քու դժվարությունները դեն ասենք, եւ արդեն հազիվ Աստծո հանդիպիս, Աստծո ներգայությունը հավանաբար անմիջապես բարևս ելեն առաջ քեզի խոսի դժվարությանդ լուծումին մասին։ Անշուշտ ոչ եթե ես ամեն գիրակի եկեղեցի գերտամ, ես բանդեն գերքեմ, ես ծառայություն ունիմ օրական 3-4 ժամ գծարայեմ դիրոջ, ես այս կնեմ, ես ասոն քեզի հանդիպում չեն, ասոնք բարդականություն են։ Ասոնք առանց Աստծո հանդիպելու նաև ժամանակ մի հետ զզվելի գտարնան, ժամանակ մի հետ քու յետևեթ պիտի վազենք, որպեսզի դուն ծարայելու սկսես, կորձերդ ընես։ Աստծո հանդիպիլը, Աստծո հետ իրական հանդիպում բարի արժեքներով հանդիպիլ է, երբ Աստծո գա հանդիպիս իր լույսը քու ցանկիդ մեջ եղող արգելքները գբարադե։ Այդ փարադելու ընթացքին ինչքան թուն խոնարես, ինչքան քու անցդ նկարակիրդ դիրոջ արչև թափանցիկ կցկես, կանոն գիտե թափանցիկ ինչ ասել է սիրելիներ, ասել գուզեմ, որ երբ դիրոջ արչև գնաս, արորյային մեջ քեզի նեղացնող,
քեզի փարգացնող, քեզի նախանցի մեջ ցկող, քեզի գրվազանության մեջ ցկող, քեզի հայույանքի մեջ ցկող, իրավունք ուդելու մեջ ցկող, քողության մեջ ցկող, այս կամ այն բաներու մեջ ցկող այդ գեդերը չծածկես, երբ դիրոջ հանդիպես։ Դիրոջ առջև ադոնք բաց եւ թափանցիկ ըլլան։ Տերևս մատնանշվինալ ուղագի։ Քու կողմեդ վգայված, հաստատված, թե դեր ես այս թերությունը ունիմ։ Եվ ես անոր վրա քու ներգայությունդ կհրճագեմ եւ գուզեմ։ Թուն այնադեն նաեւ ոչ միայն քու դժվարությանդ լուծում, այլև քու նգարակրային գեդերուդ մեջ, փնավորության մեջ, որուն մասին շատ անգամ մարդիկ կսեն, փնավորությունները չեն փոխվիր։ Վախնալիք նախատասություն է։ Եթե գա փամը, որ Աստված չի կրնար գյանքիդ մեջ փոխել, վայ եկերե մեր խեղճ անցին։ Աստված ամեն ինչ կրնա անել։ Ես եւ թուն կարող ենք ամեն բանի Քրիստոսով, որ մեզ գզորացնե։ Հետևաբար, երբ Աստծո հանդիպինք, թափանցիկ ըլանք, իր արչեւը ծածկված թող չմնա։ Հիսուս սկսե, երբ դուրսը լապտերը վարեն ներս բերելով քրվանի մտակ չեն տներ, ինչու՞, որովհետև օգուտ չունենար։ Հիսուսը ընդունել է յետք, Հիսուսի հանդիպելես յետքը ծածուկ բաներ չեմ գրնար ցկել, որբեսի, որովհետև գյանքս խավարի մեջ կմնա, ես պետք ունի լույսին, որբեսի ադիգա ինձի շինե։ Ուրեմն դիրոջ հանքիստը սիրելիներ ընդհանրապես այդ հանդիպումին մեջ նորոգվիլն է, այդ հանդիպումին մեջ օրհնություն առնելն է։ Դեր ինձ իսավ առաջին հանքիստը ինձի հետ հանդիպումն է, երբ ինձի գա հանդիպիս, այդ առաջին հանքիստը գարնես։ Եվ քու գյանքիդ մեջ առողջությունը, դժվարությունները, պայմանները, բարակաները լուծումի կենթարկես։ Անգևեջ մարդ արարածը, որ ֆիզիկապես գոհոքնի, անոր համար ինքը իր հոգնությանը հանգիստը պետք ունի։ Հիմա աշխարի վրա եթե լավ մայսես բրբդես, գտեսնես մարդիկ կան ամիսներով հանգիստ կառնեն։ Բայց հանգիստ են մեկ օր յետք նույն անցերն են։ Նույն անցերն են։ Հանգիստ իրեն չի օգնած։ Հագարակ, ինչ որ ես տեսած եմ, շատ-շատ մարդիկ հանգիստ են յետ ձուլության վարժվեցան։ Հանգիստ են յետք ավելի հանգիստը ընդարձակելու միջոցներ ուզեցին փնտրել։ Եվ ադիգա ճիշտ չէ, իրական հանգիստը դիրոջ հետ հանդիպում է, անգևերջ քու ֆիզիկական հոգնությունդ հանգստացնելու համար քու պետք է կրնաս առնել։